Ասա չորս բան, որ տանը փչացել է, ամուսինդ խոստացել է անել, բայց մինչև այսօր չի արել։ Ասեմ, պլինտուսների են անկյունակները։ Միշտ ընկնում եմ, ես ներվայնանում եմ պլինտուս անելուց։ Եկուց կանեմ, մյուս օր կանեմ։ Մեր գարդերոբի դուռը։ Խոհանոցի տաք ջուրը։ Չէ, ուրիշ բան չկա։ Չորս պատճառ, որոնց համար կհրաժարվես քեզ դիմաց զույգի հարսանիքը վարել։ Եթե դա լինի կեղծ, եթե դա լինեն տղաներ, եթե դա լինեն միմիայն էլի, իմ ասած պայմաններին չհետևեն ու ուզեն անեմ են, ինչը ես չեմ ուզում անեմ։ Ասա չորս բան, որ միշտ տանը պակաս է ու դու դրա համար մեղադրում ես ամուսնուդ, ինքն է քեզ։ Հաց։ Այդ այր առնել։ Առավոտ, էլի ինչ ես է։ Ձու, ես շատ եմ սիրում ձու, մեր տունը այդ միշտ պակաս է։ Միշտ պակաս։ Իսկ փող աշխատեիր ունենայինք։ Չէ, չէ, քաղցր։ Ես քաղցրակեր եմ շատ ու միշտ պակաս է։ Չորս բան, որ մեր հարսանիքից քո մեջ տպավորվել է ամենաշատը։ Ձեր հարսնիքի զալը։ Այսինքն երկար զալ էր։ Ամուսինը դե շատ տպավորվել է։ Շատ լուրջ տեմպով էր այդ օր։ DJ-ն էր ձեր հետաքրքիր լավը, Լյովն էր, չէ՞։ Ահա։ Հա, Լյովն էր, հետաքրքիր էր ու ձեր ուրախ եղնելն է տպավորվել մեջս։ Ճիշտ է, դուք շատ ուրախ էիք այդ օրը, դες գնացիք հանգստացաք։ Շատ։ Երջանիկ եք, չէ՞։ Ասա հանգստանալու 4 տարբերակ։ Ծով միանշանակ առաջինը, բնություն, էքստրիմ ժամանակ առ ժամանակ։ Всё։ Մոտիվ Դիլիջանը առաջարկում է բնության գրկում հանգիստ, նվիրելով ձեզ 20% զեղչ օգտվելու դեպքում։ Ես նվիրում եմ ձեզ 50,000 դրամի նվեր քարտ, սա կարող եք օգտագործել 1 տարվա ընթացքում, կարող ես նվիրել նաև քո ընկերոջը։ Իսկ մենք կհանդիպենք մյուս հարցի հետ զրույցի ժամանակ։